Սիրով ողջունում եմ բոլորիդ, այսօր մի պատվիրանի մասին ենք խոսելու, որ ըստ երևույթի դուք չգիտեք կամ ուշադրություն չեք դարձրել, բայց դա Տիրոջ պատվիրաներից մեկն է։ Եթե հիշեք գրեք տակը, որ ես գիտեի այդ պատվիրանը։ Ուրեմն, նաև բաշանորդագրվեք ալիքին, որպեսզի միշտ ստանաք ժամանակին ասված խոսքը, որը Տերը բացում է մեզ։ Ուրեմն, Մովսեսը ուներ քույր, մարգարեուհի եւ եղբայր քահանապետ։ Սկսում ենք կարդալ այդ պատմությունը։ Թվոց 12-րդ գլուխ առաջին համար։ Եվ Մարիամն ու Ահարոնը Մովսեսի դեմ խոսեցին, նրա առած Եթովպացի կնոջ պատճառով, ըստ որում Եթովպացի կիներ առել։ Ուրեմն Մովսեսը ամուսնանում է Իսմայելի ցեղից մի մարդու աղջկա հետ, որը սևամորթ էր, որը այստեղ գրված է Եթովպացի, այսինքն Եթովպացի կամ քուշեցի կոչում են Եթովպիա, այսօրվա Եթովպիան, Եգիպտոսը, Սուդանը, այդ տարածքի մարդկանց կոչում էին սևամորթներ եւ այլ եւ այլ։ Թե հիմա այդտեղից էին նրանք, թե չէ, չգիտենք, բայց նրանք Իսմայելի ցեղից էին։ Եբրայական տեքստում գրած է Մարիամը եւ Մովսեսը խոսեց իգականում, այսինքն Մարիամն էր դա ամեն ինչ անում։ Ինչն էր պատճառը։ Այստեղ խնդիր է առաջանում տալ ու հարսի միջև։ Մարիամը ու Հարոնը, ինչպես Աստվածաշունչն է ասում, Միքիա 6:4-ում ասում է Մարիամը, Ահարոնը, Մովսեսը, այս երեքն էին, որ Աստծո ժողովրդին հանեցին։ Հիմա Մովսեսը սկսում է լսել եւ ուշադրություն դարձնել կնոջ կողմին։ Ուրեմն գալիս է Ռագուելը, Հոթորը, նրա աները եւ ասում է թե ինչպես պետք է ղեկավարի Իսրայելին։ Ասում է հազարապետներ թող լինեն, հարյուրապետներ, տասնապետներ, որը հարցերը լուծեն, որ հեշտ լինի ղեկավարել այս ժողովրդին, թե չէ մի քանի միլիոն մարդ խառը դու չես կարող ղեկավարել։ Դրանից հետո հաջորդ դեպքը Հոբաբն է գալիս, նրա աներձակը 10:29 համարում ասում է եւ Մովսես ասեց Հոբաբին, դու մեզ հետ եք Ռագուելի որդուն, Մովսեսի աներն էր։ Ասում է եկեք արի մեզ հետ, որովհետեւ դու տարածքը լավ գիտես, դու անապատի մարդ ես, մեզ համար հեշտ կլինի, դու մեզ համար աչքեր կլինես եւ մենք առաջ կգնանք։ Մարիամի դա դուրը չեկավ, որովհետեւ էլի կնոջ եղբորը Մովսեսը խնդրում է, որպեսզի իրանց հետ լինի։ Այստեղ գալիս է ղեկավարության խնդիր։ Մինչ այդ իրենց ընտանիքներ ղեկավարում, հիմա նաև Մովսեսը խորհուրդ է հարցնում կնոջ հորիցել, կնոջ եղբորիցել, ինչը մինչ այդ չի եղել։ Եվ նրանք կարծես թե բաց են թողում իրենց կլանային ղեկավարությունը, մինչև այդ երեքով էին, նույն ընտանիքի մարդիկ։ Այնպիսի դաստիարակություն են ստացել, որ երեքն էլ, այդ ընտանիքի 3 երեխաներ, թագավորական իշխանության ունեցող Մովսեսը, քահանապետ Ահարոնը եւ Մարիամ մարգարեուհին մի ընտանիքից էին։ Եվ հիմա արդեն Մովսեսը իր աներձակին է ասում. «Արի մեզ այս տարածքները ցույց տուր»։ Չի ասում արի եւ մեզ բան, չգիտեմ, Սուրբ Հոգու տեղ եղիր կամ մարգարեի տեղ եղիր կամ քահանապետի տեղ եղիր։ Պարզապես դու ֆիզիկապես պատկերացնում ես։ Դա ազդում է Մարիամի վրա։ Նախորդ պատմության մեջ մենք sense գլուխ գնում ենք։ Դեպքեր են գնում, հաջորդը 70-ի վրա Սուրբ Հոգի իջնելն էր, որ նրանք դառնան իշխաններ։ Եվ էլի մենք չենք տեսնում ոչ Ահարոնին այդ դեպքերի մեջ, ոչ Մարիամին։ Այստեղ նրանց կարծիքը, քանի որ պետք չէր, նրանց գործը չէր դա, Մովսեսը չի հարցնում նրանց կարծիքը, այլ պարզապես ինչպես Աստված ասում է, այդպես էլ անում է։ Դա Մարիամի դուրը չի գալիս։ Մարիամ մարգարեուհու դուրը չի գալիս։ Եվ Մարիամը եւ Ահարոնը սկսում են խոսել Մովսեսի դեմ։ Իհարկե, խոսել Մովսեսի դեմ կարող էին գալ եւ նրա հետ խոսեին, ասեն եղբայր ջան, դու մեր փոքր եղբայրն ես, դու մեր առաջնորդն ես։ Խի չես ինչ որ հարցերում մեր կարծիքը հարցրել, այլ նրանք սկսում են շարժում բարձրացնել, ընդվզում բարձրացնել ժողովրդի մեջ։ Եվ ժողովրդին ասում են Մովսեսը տեսնում եք ինչ էր անում։ Մովսեսը Եթովպացիներից է հարցնում։ Մովսեսը հեթանոսներին բանի տեղ է դնում։ Կնոջ ընտանիքն է սկսում այստեղ ղեկավարել։ Եվ ասեցին նրա մասին, որ նրա կինը Եթովպացի է, սևամորթ է։ Հա, վերջին, չգիտեմ,
40 տարին դեռ ավելի շատ վերջին մի 60-70 տարին մենք չգիտենք, երբ Մովսես ամուսնացավ, իր կինն էր ու միշտ էլ սևամորթ էր։ Ինչ խնդիր առաջացավ, որ նոր եք հիշել, որ նրա կինը սևամորթ է։ Եվ ասեցին. միթե Եհովան միայն Մովսեսի ձեռքով խոսեց, չէ որ մեր ձեռքով էլ խոսեց։ Մարիամը, Ահարոնն էլ շատ բարի, աննման, ինձ համար շատ օրինակելի անձնավորություն էր Քրիստոսի խորհրդանիշը, որտեղ նա երբեք փառք չէր որոնում, այդպես է Պողոս առաքյալը գրում, այլ Քրիստոսի նման Տերը նրան քահանապետություն շնորհեց։ Նա միշտ եղբոր նման հեզ էր եւ ընկնում էր ազդեցության տակ։ Արդեն որ երրորդ անգամ է Ահարոնը ընկնում է ազդեցության տակ։ Այս դեպքում քրոջ ազդեցության տակ, որը սկսել էր նախանձել, որտեղ կլանից նրանց ընտանիքից նա կարծում էր իշխանություն է գնում։ Եվ ասում է. միայն Մովսեսի ձեռքով խոսեց, չէ որ մեր ձեռքով է խոսեց։ Արդեն իրենք իրենց իշխանություն են առաջ բերում։ Ու իսկապես Միքիա 6:4-ում գրված է, որ Մովսեսը, Ահարոնը եւ Մարիամը այս երեքն էին, որ Իսրայելին հանեցին։ Դրա մեջ ոչ մի խոսք։ Էլի ճիշտ են ասում, սևամորթ է։ Ժողովրդին գնում են ասում, գիտեք, կինը սևամորթ է։ Եվ երկրորդը, չէ որ մենք էլ ձեզ հանեցինք։ Եվ Եհովան լսեց։ Այստեղ կամ իսկ Եհովան լսեց։ Եվը եւ իսկը նույն բառերն անգլերենում է, եբրայերենում բան փոխվեց։ Մովսեսը ինքը հնարավոր է չլսեց, հնարավոր է լսեց, հնարավոր է զգաց, բայց Աստված լսեց։ Ամենավատ բանը, երբ որ ձեր մասին չարիքն են ասում եւ լսում է Աստված, որտեղ այդ ժամանակ Աստված վերցնում է իր ղեկավարության ներքո։ Ու ամենավատ բանն է, բոլոր խնդիրները առաջացան այն ժամանակ, երբ որ նրա քույրը եւ եղբայրը դուրս եկան նրա առաջ։ Եվ Մովսես մարդը շատ հեզ էր երկրի վրա եղած բոլոր մարդկանցից։ Հեզ կամ մեղ, ամենահեզ մարդներ աշխարհում։ Հեզությունը, երբեմն ասում են խոնարհությունը Աստծո առաջ է, հեզությունը մարդկանց առաջ։ Ամենահեզ մարդներ։ Այս քանից հետո, երբ որ նա իմացավ, նա ոչինչ չձեռնարկեց։ Հասկանում էր, եթե նա աղոթում էր ամբարիշտ իսրայելցիների համար, ուր մնաց նրա քույր Մարգարեողին եւ եղբայր քահանապետը։ Մովսեսը ոչինչ չի ձեռնարկում։ Հիմա մեր մասին բան ասեին, մեր ետևից բան ասեին, հնարավոր է կոկորտները կրծեինք։ Եվ իսկույն Եհովան ասեց Մովսեսին, Ահարոնին եւ Մարիամին. դուք երեքը դուրս եկեք խորանի առաջը։ Երեքն էլ դուրս եկան։ Եվ Եհովան իջավ ամպիսյունով եւ խորանի առաջ կանգնեց։ Խորանի առաջ կանգնում էին դատի համար։ Տերը ասեց. երեքդ էլ դուրս եկեք, ես երեքիդ էլ դատ եմ անելու։ Եվ Ահարոնն ու Մարիամին կանչեց, երկուսն էլ դուրս եկան եւ ասեց. հիմա իմ խոսքը լսեցեք։ Եթե ձեզանից մեկը մարգարե լինի, ես Եհովաս տեսիլքի մեջ կճանաչեցնեմ կամ երազով կխոսեմ նրա հետ։ Բայց այդպես չէ իմ ծառա Մովսեսը, որը իմ բոլոր տան մեջ հավատարիմ է, այս Հիսուս Քրիստոսի մասին է խոսում, բոլոր տան մեջ այն ժամանակվա աշխարհում ամենահավատարիմը Մովսեսն էր, որի հետ երես էր խոսում։ Ահարոնը տարին մեկ էր մտնում սրբության սրբոց Տիրոջը տեսնելու։ Մարիամ մարգարեին, երբ որ Աստված ուզում էր նրան խորհրդանիշներով երազներ եւ տեսիլքներ տալ, իսկ Մովսեսը Տիրոջ հետ իրական էր շփվում։ Եվ Աստված համարում էր նրա հավատարիմ, ասում էր դուք խոսացել եք Մովսեսի դեմ։ Եվ նրա հետ բերնեբերան եմ խոսում, եւ ոչ թե եւ հայտնապես ոչ թե առակով։ Եվ նա Եհովայի կերպարանքը տեսնում է։ Ինչու չվախեցիք իմ ծառա Մովսեսի դեմ խոսելու։ Այստեղ ասում է, ինչպես չվախեցաք։ Այսօր խնդիր չկա։ Այն մարդիկ, ովքեր ծառայում են Աստծուն, նրանց հետևից ամեն ինչ խոսում են։ Աստված ասում է, ինչպես չեք վախենում իմ ծառաների ետևից խոսելու, իմ ծառաների անվան հետ խոսելուց, ինչպես չեք վախենում։ Եվ որ ժողովողն են կարդում, ասում է, Տիրոջ պատգամաբերին, երբ որ ասում է սխալ է, այն ժամանակ Տերը քանդում է քո տունը։ Պատկերացնում եք, մարդ ընկնում է անեծքի տակ, նրա համար, որ Տիրոջ ծառային ասում է դու սխալ ես ասում։ Մի հատ է սխալ ասում, սխալ չի ասում։ Մի հատ հանդիպի հետը շփվի։ Հնարավոր է այն դիրքից, որ նա նայում է, իսկապես ճիշտ է ասում։ Կամ իսկապես դու չես հասկանում դա,
Կամ իսկապես դու հասկանում ես ճիշտ մոտեցում ցույց տում։ Ասում եմ, ինչպես չվախեցաք իմ ծառայի դեմ խոսելու։ Եվ Եհովայի բարկություն նրանց վրա բորբոքվեց եւ գնաց Տերը։ Դա շատ կարևոր է։ Կարող է ընտանիքում այնպիսի փոխհարաբերություն լինի, որ Տերը բարկանա ու շրջվի ու գնա։ Եվ ամպը վեր կացավ խորանի վրայից, եւ ահա Մարիամը ձյունի պես բորոտ եղավ, եւ Ահարոնը Մարիամին նայեց եւ ահա բորոտ էր։ Քանի որ այդ ամեն ինչը սկսել էր Մարիամը, նամանավանդ լինելով կին, լինելով տիրոջ մարգարեն, նա սկսեց այդ դիվական բանը ժողովրդի մեջ տարածել։ Այդ տրտունջը Մովսեսի, բայց Մովսեսի դեմ չէր, դա իրականում Աստծո դեմ էր, այդ ամենը բարձրացնել։ Եվ երբ որ շրջվեց, տեսավ քրոջը Ահարոնը, տեսավ որ բորոտությամբ սպիտակել է։ Բորոտությունը դա փտում է մաշկը, թեփոտում է ամբողջը, փտում է մաշկը։ Ու երբ որ տեսավ Ահարոնը, սթափվեց, որ նա անգել էր ազդեցության տակ։ Շատ շատերս թվում է թե հոգևոր, թվում է թե բարի, բայց ընկնում ենք մարդկային ազդեցության տակ։ Ըստ երևույթի Ահարոնը, քանի որ ազդեցության տակ էր, նրա վրա չեղավ այդ լուրջ դատը։ Բացի այդ, նա քահանայապետ էր։ Բորոտությամբ հիվանդացածը չէր կարող լինել քահանապետ, որովհետև դա պղծություն էր եւ չի կարող ինքես սուրբ տարածք մտնել։ Եվ Ահարոնը ասեց Մովսեսին. «Օ Տեր իմ, աղաչեմ, մեր վրա մեղք մի դնիր, որովհետև հիմարություն արինք եւ մենք գործեցինք»։ Ահարոնի մոտ այդ է դուրս գալիս։ Տեղն ու տեղը ասեց. «Տեր իմ Մովսեսին»։ Իսկապես ընդունեց, որ Աստված Մովսեսի հետ է եւ նա է այդ ժողովրդի ղեկավարը։ Նա է ժողովրդի առաջնորդը եւ նա այդ առաջնորդի ու Աստծո անունը գցել է։ Ասում է. «Ներիր, խնդրում եմ ներիր, հիմարություն ենք արել»։ Շատ կարևոր է։ Այն ժամանակ, որ դեռ դու չես պատժվել քո մեղքի համար, արագ ասա ներիր, որովհետև հիմարություն եմ արել։ Շատ չեմ մտածել ինչ եմ անում։ Մեղ գործեցինք։ Թող նա չնմանվի այն մեռածին, որ իր մոր արգանդից դուրս գալիս մարմնի կեսը սպառվել է։ Երբ որ բորոտից երեխա էր ծնվում, բորոտ երեխա, ծնվում էր արդեն կեսը չեղած, կեսը սպառված, այսինքն երեխան ծնվում էր փթած ինչ որ մի բան, առանց ձեռքերի, առանց ոտքերի, առանց գլուխ, բորոտ ծնված երեխան։ Ասում է, այդպեսին, որ ինքը չդառնա։ Եվ Մովսեսն աղաչեց Եհովային. Խնդրեմ, ով Աստված, խնդրեմ բժշկիր նրան։ Այստեղ է հեզությունները։ Հեզությունը Հիսուս Քրիստոսի մոտ էր, երբ որ իրեն խաչողների համար նա ասում էր, չգիտեն ինչ են անում, ներիր նրանց։ Եվ Եհովան ասեց Մովսեսին. եթե նրա հայրը միայն նրա երեսին թքելու լիներ, միթե 7 օր չեր ամաչի, թող 7 օր բանակից դուրս գա, արգելված պահվի եւ հետո ընդունվի։ Ինչ ասում է այստեղ։ Աստված ասում է. դուք երեքդ իմ երեխաներն եք։ Նա իմ աղջիկն է, Ահարոնը իմ տղեն, դու ես իմ տղեն։ Ես ձեր հայրն եմ։ Ինչ պիտի անեմ ես այս դեպքում, երբ որ երկուսը դուրս են եկել մեկի դեմ իմ ընտանիքում։ Ընդ որում այդ մեկը այդ պահին արդար է եւ այդ ամենը արվում է նախանձի հողի վրա։ Ասում է ես հայրն եմ։ Եթե իմ աղջիկ արած լիներ, եթե Իսրայելում կամ ինչ որտեղ մեկի աղջիկը այլանդակություն, մեղք արած լինի, եթե տղալներ թարս ապտակ կստանար, իսկ եթե աղջիկը թքում են երեսին եւ նա այդ խայտարակությունը կրում էր։ Աստված ասում է ես հայրն եմ։ Նա պիտի զգա, որ հորից նա խատվել է։ Նա պիտի զգաց, որ նրա հայրը բարկացած է նրա վրա։ Այսօր հնարավոր է մենք էլ մեր եկեղեցիներում ինչ որ մեկի հետևից խոսում ենք, Աստված ասում է ես իշխանություն ունեմ թքելու ինչ որ մեկի երեսին։ 7 օր թքած կլինի, թուքը կլինի նրա երեսին ու նա արգելված դուրս կլինի բանակից։ Եվ Մարիամը բանակից դուրս 7 օր արգելված մնաց եւ ժողովուրդը չչվեց միջև Մարիամի ընդունելը։ Երբ որ մարդ խնդրի մեջ հանգնում, Տերը բարկանում է իր ժողովրդից ինչ որ մեկի վրա,
Այդ ժամանակ կա տարբեր ելքեր, տարբեր կարծիքներ, այն մարդիկ, ում վրա Տերը չի բարկացել, չի թքել, չի խրատել խիստ, հնարավոր է մնացածները ասեն, այ տենց է իրան պետք էր, բախիերը տենց ան։ Մենք երբեմն տենց կանենք մեր եկեղեցու քույր եղբայրների հետ, բայց Իսրայել ժողովրդին Տերը թույլ չտվեց, այլ ասեց սպասեք, մինչև ձեր մարգարեուհին ձեզ միանա։ Իրանք են իրանց անունը գցում, Տերը ոչ մեկի անունը չի գցում։ Տերը ցույց տվեց, որ ես խիստ եմ իմ դուստրի հետ, բայց նրան պիտի հարգեք, պիտի այնքան սպասի ամբողջ բանակը, միլիոնավոր մարդ, միջև իմ դուստրը, միջև իմ մարգարեն մտնի ձեր շարքերը։ Բոլորը սպասեցին այնքան ժամանակ, միջև որ միանա։ Տերը նախորդ անգամ ազդեցության տակ ընկնելու համար Ահարոնի վրա էր բարկացել, ուզում էր Ահարոնին սպանել, որտեղ նա ազդեցության տակ ընկավ, վախեցավ եւ ոսկե հոր շինեց։ Երկրորդ օրինաց առաջի գլխում է գրված։ Հիմա էլ Մարիամի վրա բարկացավ, Մարիամին դաս տվեց։ Իսկ ո՞րն էր այն պատվիրանը, որը պիտի հիշենք մենք։ Ո՞րն է այն պատվիրանը, որ Տերը պատվիրել է ինձ ու քեզ, որ պիտի պահենք։ Մենք գիտենք, որ մենք պատվիրանները պիտի պահենք, որովհետև Տերը միշտ պատվերներ ու պատգամներ է տալիս իր ժողովրդին։ Եվ ասում է. Հիշիր, ինչ որ քո Եհովա Աստվածը Մարիամին արավ ճանապարհին Եգիպտոսից ելած ժամանակը։ Բորոտության ախտի մասին, երբ որ խոսում է, ասում է զգուշ եղիր։ Զգուշ եղիր բորոտությունից եւ հիշիր Տերը ինչ արեց Մարիամին։ Տերը ինչ արեց նախանձողին, տրտնջողին, տիրոջ ծառայի դեմ դուրս եկողին, մարգարեական սուրբ միաբանության գործը թողելով պառակտություն մեջ բերողին, հիշիր ինչ արեց Մարիամ մարգարեը։ Հիշիր ինչ արեց Մովսեսին Տերը չթողեց որ մտնի խոստացած երկիրը։ Հիշիր Ահարոնին, բարի ու արդար Ահարոնին, որը ազդեցության տակ ընկնելով ժողովրդին պղծվել տվեց, Տերը նրա վրա բարկացավ։ Հիշիր Ահարոնին։ Բայց դրանց մասին խոսքը չի գնում։ 613 պատվիրան են հաշվում, թե ճիշտ է թե սխալ տարբեր ձևով Մովսեսի գրքերում, մեկ այս է. հիշիր Մարիամին, թե Տերը ինչ արեց նրան։ Թող Տերը օրհնի, որ մենք երբեք ու երբեք հետևից խոսացող չլինենք, որ մենք Տիրոջ միաբանությունը հերձող չլինենք, որ Տիրոջ գործը քանդող չլինենք, որ ժողովրդին հետ տանող չլինենք։ Ամենակարևորը մեր եղբայրների քույրերի նկատմամբ։ Այս դեպքից հետո արդեն բարձրանում են մարդիկ ու դուրս են գալիս Մովսեսի դեմ։ Հիշիր, այն ինչ որ դու անում ես այսօր քո մոտիկի հետ, սիրով, առանց սեր, բարկացած, կողքինները դաս են վերցնում ու իրենք են անելու, բայց ատելությամբ ու զզվանքով։ Թող Տերը օրհնի, որ մենք հիշենք այս պատվիրանը։ Հիշենք Մարիամի վրա ինչու բարկացավ Տերը, որպեսզի մենք ապրենք, մենք չանենք այս դեպքը Մարիամի կյանքից, որպեսզի Տերը ուրախանա մեզանով։ Թող Տերը օրհնի բոլորիս։ Ամեն։